օգոստոսին, երբ Վաշինգտոնում ստորագրվեց այդ փաստաթուղթը, հետո Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը 99 տարով, այսպես Թրամփի ուղին եւ այլն, ձեռք է բերում անկախություն եւ ինքնիշխանություն։ Հիմա, երբ այսպես Ամերիկան ըստ էության Իրանի դեմ այն ինչ նախատեսել էր չհաջողվեց, դուք այդ ճանապարհի կառուցումը որքանով եք իրատեսական համարում, Իրանի կողմից խնդիրներ կլինեն, չնայած այն ժամանակ էլ անդադ ասում էին, որ չենք հանդուրժի երրորդ ոչ տարածաշրջանային երկրի ներկայությունը։ Ինչպես եք այս ճանապարհի ճակատագիրը պատկերացնում։ Նախ ես վստահ եմ, որ Իրանի հերոսական ժողովուրդը, մեր եղբայրական ժողովուրդը կդիմակայի ամերիկա-իսրայելական անմարդկային, բարբարոսական քայլերին, էդի մի կողմ։ Երկրորդը, ենթադրենք, թե Աստված չանի, չդիմակայի եւ Իսրայելը հասնի իր նպատակին։ Իսրայելի բուն նպատակը Իրանի Իսլամական Հանրապետությունը մասնատելն է։ Այսինքն, եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը մասնատվում է, մենք գիտենք ինչ միավորներ են առաջանում, այդ դեպքում չկա դրա բյուրի, իմաստը չկա։ Իսկ իմ ցանկությունը որ կայանա, իմ համոզմունքս որ կայանա եւ Իրանի իսլամական ժողովուրդը դիմակայի այդ բարբարոսական միջամտությանը, ապա այդ դեպքում նույնպես դա արդեն բանը կդառնա ոչ արդիական։ Այսինքն, հետևաբար այդ 99 տարվա խաղաղությունը փաստորեն փշրվեց մի քանի օրերի ընթացքում։ Դրա համար, երբ որ այդ Թրամփի ուղի նախագիծը, երբ որ շրջանառության մեջ դրվեց, այնտեղ կար մի հատ վտանգավոր կետ։ Եթե այդ կետը այդպիսին չլիներ, ապա մենք հանգիստ կարող էինք խոսել եւ Իրանի Իսլամական Հանրապետության ղեկավարության հետ, եւ նաեւ Ռուսաստանի հետ, եւ նաեւ ուրիշ պետությունների հետ, ցույց տալու համար, որ դա մեր պետության շահերից է բխում։ Որ կետի մասին է խոսքը։ Կա կետ, որ կողմերը կարող են իրենց մասնաբաժինը տրամադրել, վաճառել, վտարել, չգիտեմ ինչ անել երրորդ կողմի։ Սա անթույլատրելի կետ է, որովհետև եւ Իրանի Իսլամական Հանրապետությունը, եւ Ռուսաստանը, եւ Վրաստանը, եւ Մոզամբիկը գիտեն, թե երրորդ կողմը որն է։ Այո, այո, հետևաբար դա անընդունելի էր Ադրբեջան կամ Թուրքիա, բնականաբար, էլի, այդ մեծ խիղճ չի պահանջել։ Եթե այդ կետը չլիներ, այսինքն արգելվեր, որ կողմերը երրորդ կողմի կարողանան վաճառել, այդ դեպքում մենք հանգիստ կարող ենք եւ Ռուսաստանի հետ խոսել, եւ Իրանի Իսլամական Հանրապետության հետ խոսել, եւ ցանկացած մեկի հետ խոսել, ասեմ, դա մեր տնտեսական շահից բխող առաջարկություն է, եւ մեր որևէ երրորդ կողմ չի կարող լինի։ Դա գրեթե հավասարազոր էր այն իրավիճակին, որ Թրամփի ուղի մասնակից լինի Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը եւ Հայաստանը։ Համարժեք բաներ կլինեին եւ մենք ուժեղ կլինեինք։ Բայց բոլոր դեպքերում հիմա ես կարծեմ, որ դա այդ հարցը արդեն երևի թե օրակարգում չկա։ Գևորգ Պապյանը ասում էր, եթե մենք չլինենք, թրիփ չի լինի։ Հիմա ինչ կլինի։ Չէ, Գևորգ Պապյանը չի ասում, եթե մենք չլինենք, խաղաղություն չի լինի, չէ՞։ Չէ, մի հատ էլ ասում էր, եթե մենք չլինենք, թրիփ չի լինի։ Մենք չլինենք, էլի ինչ-որ բաներ չեն լինի։ Դե դա շատ սխալ մոտեցում է, դա վարչապետից սկսեց փաստորեն, որովհետև վարչապետը ասաց, որ եթե ինքը չվերընտրվի, ապա սեպտեմբերին պատերազմ կլինի։ Դա բան անթույլատրելի մոտեցում է, որովհետև այստեղ առաջ է գալիս շատ հասարակ էլեմենտար մի վերլուծություն։ Օրինակ, վարչապետի մասին խոսենք, որ տարածվում է նաև Գևորգ Պապյանի վրա, էլի։ Ասում է, եթե ես չեմ վերընտրվում, ապա պատերազմ կլինի։ Պատերազմը բնականաբար մենք գիտենք հրահարողը ով պետք է լինի։ Ադրբեջանը։ Ադրբեջանը ինչի պիտի պատերազմի, ինչի բերի իր երիտասարդներին զոհի թեկուզ 1-ին 10 հարաբերությամբ, օրինակի համար։ Ինչ-որ բան պետք է ստանա, ճիշտ է, այդ պատերազմի արդյունքում ինչ-որ բան պետք է ստանա։ Հետևաբար, եթե Նիկոլ Փաշինյանը վերընտրվում, պատերազմ չի լինում, տրամաբանական է, որ ես ասեմ, որ այդ դեպքում Ադրբեջանը այդ ինչ-որ բանը ստանում է առանց պատերազմի։ Եվ այդ ինչ կարող են պահանջել, օրինակի համար, այսպես կոչված ադրբեջանցի փախստականների վերադարձը Հայաստան, օրինակի համար։ Սա իմ համար Հայաստանի վերջի սկիզբն է լինելու։ Օրինակի համար, ենթադրենք, թե այդ ինչ-որ բանը դա է, ենթադրենք մի պահ։ Հիմա եթե ինքը դրան հասնելու է առանց պատերազմի, Նիկոլ Փաշինյանի վերընտրվելու դեպքում, այդպես կանի, բայց Եթե իմ դատողության, ես տրամաբանությունն եմ ասում, կարելի է իմ հետ համաձայնել, կարելի է չհամաձայնել, բայց եթե ես գտնում եմ, որ օրինակ ադրբեջանցի փախստականների վերադարձը դա Հայաստանի վերջի սկիզբն է որպես պետականություն, ապա Նիկոլ Փաշինյանի դեպքում մենք ոտք ենք դնում Հայաստանի վերջի սկզբի առաջի քայլն ենք անում, իսկ եթե Նիկոլ Փաշինյանը չի վերընտրվում, այլ ուժեր են ընտրում, հավանական Աստված չանի պատերազմի դեպքում մենք հնարավորություն ենք ունենում վերջի սկիզբը ոտք չդնել։ Հետևաբար տրամաբանությունը ո՞րն է, որ Նիկոլ Փաշինյանը վերընտրվի։ Տրամաբանություն չկա։ Պարոն Աղազարյան, ձեր կարծիքով Ալիևի ու Փաշինյանի հաշվարկը, ի վերջո գլոբալ առումով, ո՞րն էր Վաշինգտոնում այսպես պայմանավորվածություն հայ-ադրբեջանական խաղաղության Ռուսաստանին եւ Իրանին այս տարածաշրջանում թուլացնելու, դա էր այդ հաշվարկը, որովհետեւ այսպիսի գնահատականներ կային։ Ռուսաստանին տարածաշրջանից դուրս մղելու եւ Իրանի Իսլամական Հանրապետությանը թուլացնելու, մեկուսացնելու համար, բնականաբար, դա հիմնական հաշվարկը։ Եւ Եվրոպայի, եւ Եվրոպայի, եւ Ամերիկայի, դա ակնհայտ է։ Հիմա երբ Իրանը այսպես ըստ էության դիմադրեց, դեռ դիմադրում է, ինչ կարող ենք ասել, որ նրանք այլևս այս տարածաշրջանում Իրանի Իսլամական Հանրապետությունը հերթական անգամ հայ ժողովրդին օգնեց չունենալ տարածքային լուրջ կորուստներ, նաև Զանգեզուրի, այսպես կոչված միջանցքի տեսքով կամ Զանգեզուրի ինչ-որ հատվածի տեսքով, փաստորեն մենք հիմա գտնվում ենք այդ իրավիճակում, եւ ես կարծում եմ, որ դրա համար մենք պետք է աղոթենք բոլոր աստվածներին, որ հերոսական ժողովուրդը դիմակայի, ինչպես ասացի, այդ բարբարոսությանը, անմարդկային բարբարոսությանը։ Պարոն Աղազարյան, ինչպես է գնահատում նախընտրական իրավիճակը, օրինակ վարչապետը անընդհատ ինչ որ հոլովակներով վիրավորում է իր մրցակիցներին, այսօր նաև բոմժ ասաց, որ մինչև տարվա վերջ միլիարդատեր Սամվել Կարապետյանին բոմժ կդարձնի, անգրագետ է։ Ինչ կանեն, ինչ ձեր կանխատեսումը։ Պարոն վարչապետը շատ բառերի իմաստ լավ չի պատկերացնում։ Կարելի է միլիարդատեր լինել, բոմժ լինել։ Կարելի է ոչ մի կոպեկ չունենալ եւ շատ ուժեղ մարդ լինել։ Այսինքն այդ տերմինների բանն էլ ինքը մի քիչ խառնում է իրար։ Հիմա թե հիմա ինքը այդ գնահատականները այդպիսի արտահայտություններ ինչի է անում, դա բնականաբար այն մարդու արտահայտությունը չի, որ վստահ է, որ երկու-երրորդ ձայն պետք է հավաքի, հետևաբար ինչ որ իմաստով խուճապային տրամադրություններ է։ Ես երեկ էլ ազգային ժողովում այդ հայտնի չարաբաստիկ օրենքը, որ ընդունվեց, օրենքի բովանդակության իսկ կողմ էի ընդ որում, բայց որ երկու ամիս առաջ ընտրություններից դա անթույլատրելի է։ Այդ օրենքը որ ընդունվեց, ես եթե ելույթ ունեցա եւ ասացի հետեւյալը, որ այսօր ընդդիմության առաջատար ուժը մեր ձևովն է, բայց մեր ձևով շարժումը կամ իր շուրջ հավաքված, մեր ձևով շուրջ հավաքված ուժը ճիշտ ճանապարհով չի գնում։ Ինքը չի հասնի, եթե սենց շարունակեց, ֆինիշին չի հասնելու, որովհետև եթե ինքը հասնի ֆինիշ, ես ի նկատի ունեմ հունիսի 7 եւ քվեարկվի, ապա հավաքական ընդդիմությունը հաղթանակ է տոնելու։ Իսկ եթե մեր ձևով, այս ձևով շարունակեց, ինքը ֆինիշին չի հասնելու։ Հետևաբար մենք արդեն 2 ամիս է, 3 ամիս է առաջարկություն է կարել, հստակ առաջարկություն, որը գրեթե ապահովում է, գրեթե ապահովում է մեր ձևով շարժման իշխանության գալը։ Եւ եթե մեր ձևով շարժում, ես շանտաժ չեմ անում, էլի, կներեք, մենք փոքր ուժ ենք, եւ հետեւաբար մեր բանը խոսակցական պիտի մի քիչ ուրիշ լինի, որ վերջը տեղ հասնի, իրանց այդ երիտասարդ անփորձ ուղեղների մեջ մտնի։ Հետեւաբար, եթե իրանք մեր առաջարկությունը չընդունեցին եւ ավելի մեծ, մի քանի անգամ մեծ հավանականությամբ չեկան իշխանության, ապա այդտեղ լիքը հարցեր կար առաջանալ, թե ինչու չեն ընդունում այդ հստակ ճանապարհը։ Իսկ այլ ուժերի հետ ձեր կուսակցությունը ունի քննարկումներ դաշինքով։ Հա, մենք քննարկում ունենք, այո, մենք քննարկում ունենք։ Հիմա հարմար չեմ գտնում ասեմ, բայց առաջիկայում արդեն պարզ կլինի։ Եթե չեղավ էլ որ դաշինք լինենք, ապա մենք մենակ ենք գնալու, ընդ որում առաջ ընկնելով ասեմ, որ եթե այդ միասնական ճակատ գաղափարը, եթե ընդունելի դառնա ընդդիմադիր ուժերի կողմից եւ այդ ճակատի մեջ գտնվող որևէ ուժ պարոն Ասլյանի եւ իր նկատմամբ կասկած ունենա, որ մենք Նիկոլ Փաշինյանի պրոյեկտն ենք, ապա մենք այդ դեպքում կարող ենք չմասնակցել։